Բարևում եմ բոլորիդ, սիրելի հետևորդներ ջան։ Գիշերը լավ եմ անցկացրել, փառք Աստծո։ Էս սարի գագաթին, որ գտնվում է Սուրբ Սարգիս մատուռը, Արագահաս Սուրբը, իմ խնդրանքները կատարեց Աստված, Հիսուս Քրիստոս ինձ օգնության հասան։ Ու ես լավանում եմ։ Այսօր չորրորդ օրն է։ Ինձ լավ եմ զգում, փառք Աստծո, նորից ու նորից։ Կարոտել էինք, չէ՞, այս տեսարաններին։ Մի հատ այսպես նայենք միասին։ Իմ գյուղում խոր աշուն ա սկսվել։ Եղանակը տաք ա, քամին էլ ա տաք։ Հանգիստ, խաղաղ օր ա բացվել։ Այս խաղաղությունը ձեզ եմ փոխանցում, սիրելի հետևորդներ ջան։ Իհարկե, առավոտ շուտ եմ վեր կացել, ծեքը ծեքին։ Առաջի հերթին գնացել եմ իմ կենդանիներին եմ կերակրել, ջուր տվել։ Հետո հայացքս իմ մեղվանոց, Սիման ա եկել, որս ա անում։ Ու սենց լավ օր ա բացվել իմ համար։ Հիմա ուզեցի վեր կենալ ու միանալ ձեզ, ձեր հետ սրճել, զրուցել, ձեզանով էլ ուժը ստանալ, ես էլ իմ ուժը փոխանցել ձեզ ու այդպես շարունակ։ Դե պատրաստվեք, իրար հետ կոֆե խմենք, սիրելիներս։ Այս իմ ջազվեն, ջուրը լցնեմ։ Շտատիվս էս պահին ուր եմ դրել, սենյակում թողեցի ու ձեռքով եմ պահում, տես աղջիկը, սիրելի հետևորդներ ջան։ Այ, էս հիվանդությունը, ասեմ, որ վատ երազի հետևանք էր։ Գեշ երազ էի տեսել, սիրելի հետևորդներ ջան, թող որ բարին կատարվի։ Չէի գնացել երազս ջրին պատմել, որ գնա կորչի։ Ուշ չի, կգնամ, մի կպատմեմ։ Ընդհանրապես, որ գեշ երազ ենք տենում, մեր տատերն ասում են, գնա ջրին պատմի, թող տանի, կորցնի։ Մինչև իմ կոֆեն կեփի, ես էլ կգնամ համ կլվացվեմ, դեմքս կլվամ, համ էլ այդ գեշ երազը ջրին կպատմեմ, կգնա կկորչի, որ ես էլ շուտ առողջանամ։ Ես եկա, կոֆե եփելուն էլ հասցրի, գեշ երազս էլ գրանտի ջուրը բացարի պատմեցի, չնայած որ մեր տատերն ասում են գնա մի աղբրի կողքի նստի, հետո գեշ երազը պատմի, թող քշե տանի, բայց թե գրանտի ջուրն էլ կքշե, կտանի, սիրելի հետևորդներ ջան։ Ես միշտ շատ երազներ եմ տենում, թե լավ, թե վատ, երբեմն կատարվում են, երբեմն լավն ա կատարվում, երբեմն էլ այս վիճակներն ա լինում, բայց առաջին հերթին երազ տենալուց հետո միշտ ասում եմ, Աստված երազս բարին կատարի։ Բարին ա կատարել ու ոտքի եմ կանգնել, սիրելի հետևորդներ ջան։ Ահա, եփեց։ Դուք էլ որ երազ եք տեսնում, թե լավ, թե վատ, ձեր աչքի համար, միշտ ասեք, Աստված բարին կատարի։ Դե մանր քայլերով գնամ դուրս։ Կարմիր պերեցները դեռ ստեղ շարած ա, հենց որ կարենամ լիարժեք շարժումներ անել, կռանալ, վեր կենալ, էդ էլ կտանեմ, դարակում կդասեմ։ Դե գնամ քոթուկների մոտ։ քանի որ աշունքվա արևը ժվակ ու լույս է անում, սիրելի հետևորդներ ջան, մեղվանոցս, որ արև կող անում, բայց իմ քոթուկն ու կուշտը արև կող չի, բայց թե նեղվում չեմ էլի, քանի որ տաք ա օդը։ Դեռ կամանց եմ ման գալի, դեռ կարում չեմ շատ եկին ման գամ, կոֆեի ջազվեն ձեռիս ա, ահա, էս էլ իմ կոֆեի քաղցր սեղանը, որ քոթուկն ու վրա բաց եմ արել, մի երկու քաղցր բան բերի էլի, սաղի սորն էլ թող քաղցր էլի, սիրելի հետևորդներ ջան, առողջ ըլենք։ Էս մի կռան քոտկի վրա էլ բեգոնիայի կտրոննին եմ բերել դրել, միտք ունեմ էս էլ տեղավորեմ էլի, երեկվանուց դեսը էս քիչ ջրի միջին ա, տանն այլ էլ նոր եմ դուրս բերել։ Դե տերևնու մասին էլ խոսք չկա, որ հենց դռնովս մին էլ ածա։ Հլա մի քիչ օրը ետ գա, էլ տքանա, ժամը 11-ի կռներն ա։ Հա, տենամ, ուժս կպատի, էս մի երկու տերևը վրա վաքեմ։ Գիտեմ ոչ, Աստծոց հաջող ա։ Կոֆեի ջազվեն ձեռիս մնաց, հլա տանիմ լցնեմ։ Դուք էլ ձերը լցրեք, սիրելի հետևորդներ ջան, ու էս լավ օրով մեզ լավ զգանք։ Այ։ Ահա։ Սրանից ավել կռանալ չի լում։ Հլա տենանք ոնց կլի սորվան օրը։ Ես էլ տեղավորվիմ ու զրից անենք կոֆե խմելով։ Ետ եմ դառել գնացել մի հատ էլ ադյալ բերի, որ քոտկի վրա դնեմ։ Ահա։ Տեղս փափուկ էլի էլի։ Մի կերպ էտա տեղավորվեցի քոտկի վրա, էս տաք ժակետն էլ հագիս էր, բայց օդը էնքան տաք ա, սիրելի հետևորդներ ջան, որ շատ շոգին էլ չեմ դիմանում էլի, շատ ընդհանրապես շատ շոր հագնող էլ չեմ, շատերդ էլ կլիք էդ ձևի, որ ասում ենք, ի, հա, շատ շոր հագնել չենք կարում։ Ամեն դեպքում սենց թողի իմ վրա փաթաթված մնա, քանի որ դեռ շատ չեմ էլի առողջացել։ Ահա։ Ռոդը շուտ էլի կոֆե եմ խմել, առանց որևէ բանի։ Դեղ էլ եմ խմել, մի էլ էսա էլի դեղ խմելու վախտն ա գալի։ Ահա։ Էս էլ դեռ մի քիչ կարա կենա։ Ռուլետը ոնց առել էի, ռեսի ջրովը կենում ա։ Սենց առանձին տոպրակնում թաթած էր, սառնարան չեմ տարել, բայց ինքը պետք ա որ լավն ըլի, քանի որ ռուլետը այն թխվածքն ա, որ դիմանում ա։ Ահա։ Այսենց հանեմ, կտրեմ։ Սիրելի հետևորդներ ջան, սոր որ ասում եմ, չորրորդ օրն ա, որ էդ վիճակում եմ, ինձ թվում ա, էգուց ավելի լավ կլինեմ, էլի, գնալով հիվանդությունը հետ կնահանջի։ Հարևանիս մեքենան ա բարձրանում։ Այսպես, սիրելի հետևորդներ ջան։ Նախքան միանալը որոշել էի, որ էս ասեմ, էն ասեմ, էն ասեմ, բայց էս պահին մտքերս սաղ ցրվեց։ Էսա կենտրոնանամ ու էլի ձեր հետ զրուցեմ։ Արդեն տեսաք, թե ցավին ոնց հաղթեցի, էլի։ Ես հաղթանակած դուրս եկա, սիրելի հետևորդներ ջան, քանի որ երեկ էլ ասեցի, որ չեմ ուզում գնալ հիվանդանոցի դռներն ընկնեմ։ Ճիշտ ա, գնում ենք, բուժվում ենք, պետք ա լինում, բայց ամեն դեպքում դե գիտեք էլի, որ էդ ամեն ինչը ցանկալի չի։ Մանավանդ որ ես էլ, ասենք, էս մեջքի բռնվելը իմ մոտ, էս տարիների ընթացքում իմ մոտ սենց բան չի եղել, առաջի անգամ էր։ Ես էլ դեռ խմող չեմ, ներարկումներից խուսափող եմ, այդքան էլ, ասենք, ամեն ինչին էլ չեմ վստահում, կա չէ, որ երբեմն մեր վստահությունը կորցնում ենք, հետո մեր հույսը դնում ենք Աստծու վրա։ Ես իմ հույսը դրի Աստծու վրա, սիրելի հետևորդներ ջան, ու փառք Աստծո, շնորհակալ եմ։ Աստված իմ կողմից եղավ, ինձ հասավ, այս օրերին էլ անգամ ինչքան էլ տեղս նեղ ա ելել, ես ոտի վրա պտիտ գալով ձեր հետ զրույց եմ արել, նաև ձեր շնորհիվ, որ տրամադրվել եմ, ասել եմ, եթե հանկարծ տեղի տակը մտնեմ, հետո լուռ մնամ, ասենք մի կերպ դեղերս խմեմ կամ բարեկամս գա, հարևանս գա, ինձ մի բաժակ ջուր տա, մի ուտելիք սարքի, իմ կենդանիներին կերակրի, դրանով ես ինձ պարտված կզգայի, էլի։ Հիմա նենց թիվ ա, նենց ժամանակաշրջանում ենք ապրում, որ սաղիս ընտանիքներն էլ, կարելի ասել, հեռուներում են, դրսերում են, օտար երկրում են, թե ամուսինները, թե տղաները, աղջիկները, դե ինձ արդեն իմ մշտական հետևորդները լավ են ճանաչում, նոր հետևորդներս էլ, եթե ինչ-որ մի բան կհետաքրքրի, կարող են թերթել իմ ալիքը և ծանոթանալ իմ առօրյա կյանքին։ Ահա, սիրելի հետևորդներ ջան, կոֆեն խմենք։ Ընդհանրապես, ասենք թե երբ որ ես միշտ ուզացել եմ ձեզ միանամ, սիրել եմ, որ ավելի շատ իմ գործերով միանամ, որ համ գործ անեմ, համ էլ զրույց անեմ ձեր հետ, թե ինձ ավելի հեշտ ա ելել։ Ահա, ստի էլ այդքան երկար չեմ ուզում նստեմ, միտք չունեմ, որ այդքան երկար նստեմ, ճիշտ ասենց սուպրա եմ բացարել ստի, բայց երկար նստելու միտք չունեմ, սիրելի հետևորդներ ջան, քանի որ տենում եք, որ էս մի կուռը շվաք հանգած էլի, հիմի սենց ինձ մտքովս անցկացա, բայց ուզում եմ ձեզ էլ ասեմ, բա առաջվա անուշ կանչել եմ, մի էս քոթուկնին պտտելով, թոլան եմ տանիմ, էն կռանար էվ տեղը հետոնդի, ուզած չափի, ուզած վախտով նստիմ, զրույց անեմ ձեր հետ, ասեմ, որ միտք չունիմ երկար նստելու։ Ես իմ կոֆեն կխմեմ, մի կտոր էլ էս թխվածքից կվայելեմ, էս համով բաներից ամեն ինչից մի պատառ կվայելեմ, հետո մի քիչ էլ օրը տքանա, տենամ օրս ոնց եմ շարունակում։ Տենում եք, որ տրամադրված եմ, չեմ կոտրվում, չեմ կոտրվելու, և իմ հույսը միայն ու միայն Աստված ա, սիրելի հետևորդներ ջան, դուք էլ ձեր հույսը Աստծուն ուղղեք, որ միշտ ուժեղ լինենք։ Շատ համով ա իմ դառը կոֆեն, ես սիրում եմ իմ դառը կոֆեն, չեմ շտապում դեռ վայելել այս համովությունները, ու նաև անընդհատ իմ մտքի մեջ ա, իմ սրտի խորքում ա այն ամենը, ինչ որ ինձ գրել եք, սիրելի հետևորդներ ջան, ես գոհ ու շնորհակալ եմ ձեզ, որ իմ կողքին եք այս օրերին հատկապես։ Օրինակ, մտածում եմ, որ կարա եք տենաք, որ հիվանդ եմ, ու այդ հիվանդ տեսքով, հիվանդ վիճակով ձեզ եմ միացել, ասեիք, ի, հա, գնաք մի ուրիշ լավ հոլովակ նայեք, բայց իմ կողքին եք եղել, ինձ տրամադրել եք, ինձ ուժ եք տվել, ու նաև դա էլ ա նպաստել, որ ես ոտքի վրա մնացել եմ, ցույց եմ տվել, ոնց եմ դեղ խմում, ինչ եմ անում, անկողնուց եմ խոսում, և ուզում եմ, որ ի սրտե շնորհակալություն հայտնել ձեզ։ Շարունակեմ լռության մեջ իմ կոֆեն վայելել, սիրելի հետևորդներ ջան, մի քիչ ուժերս խնայել, որ կարողանամ այսօր էլի իմ լավ գործերով մասնիկ առ մասնիկ ձեզ միանալ։ Հարգանքներս ձեզ, սիրելի հետևորդներ ջան։ Կամաց սկսում եմ գործ անել, սիրելի հետևորդներ ջան, ասի գործ անեմ էլի։ Ավիլը տարել էի, ես մի կռանն էի դրել, քանի որ ռավոդն էլ էի փորձարկում արել, Ասի ոտի դիստակը ավլեմ էլի, ամոթ ա։ Մենա իմ դուռը կգա հիվանդատես, հետո սաղ շեմքը տերևա։ Դե մեր մերերը մեզ դե հենց են խրատել էլի։ Լավն է դա, սիրելի հետևորդներ ջան, որ ասենք հիվանդ ենք հլում, տկար ենք հլում, պարտադիր չի էլի, որ էտեղի տակն ընկնինք ու ասենք դե մեր նազը տարեք։ Մի քիչ էլ մենք մեր նազը տանինք, հլա տենանք հեշտ ա նազ տանիլը։ Հմի, սիրելի հետևորդներ ջան, տան ավիլը բերի են մի, են կարմիր ավիլն էլի իր սավոկով, բայց դե հա նրանով ըլում չի։ Նա սրանից մի քիչ բոյով ա, որ շատ չկռանա։ Էս թելն էլ ես քանի սրա վրա լորեցի, սա եդ ելավ, հլա տենամ սրան էս ոնց անեմ, որ ետ չլի։ Ինքը սոթլիկ թել ա, երևի կտանեմ գազի վրա, ծերը կվառեմ։ Հա, սենց մի հապրիս միջին կպահեմ, ճիշտ էլ մտածում եմ, կամ էլ սպիչկի չոփ կվառեմ, ծերը կվառեմ, էլ դուշ չի պրծնուլ։ Հմի, սիրելի հետևորդներ ջան, զուտ էսքան տեղը, ասի ավլի ձերով էս տերևը վրա վախեմ, դե ոնց ասի, մինս էլ ա գիտենք ոչ էլի մեր հաջորդ քայլը ինչ ա ալում, ինչ չի ալում, հա, մինը մեր դուռը գա, ամոթով չլինք էլի, մենք դե հենց ենք սովոր։ Կամաց սկսեմ, գամ էդ դուռը։ Տես էլ էս կարմիր ավինը։ Բերի, սրանով չելավ։ Դե վրա վաթեցի։ Էս մի քիչ դենը տանի, ընդորվա պես։ Էն օրն էլ դե դենը տարա։ Որ արդեն քանի էլ անում, էս մի կուրը չի լցնում։ Ստացվում ա։ Հա։ Բա չէ, ասա խմած, մածոն կերած, էն էլ մեղրով։ Ահա, սիրելի հետևորդներ ջան։ Մեջքս էլ էս շակետով կապած թողի։ Ճիշտ ասե, հե բաները ես սիրում չեմ, բայց թե որ է ցավոք տեղ ենք ունենում, էլ սիրել չսիրելու մտիկ չենք անում։ Ծաղիկնոմի տերևը հանում չեմ, քանի որ պետք ա շատ կռանա, հետո ես էլ դեռ կարում չեմ շատ կռանամ էլի։ Էս էլ որ էսքանն անում եմ, է, փառք եմ տալի Աստծուն։ Փառք Աստծուն, փառք Տիրոջը, սիրելի հետևորդներ ջան։ Չվախենաք, չամաչեք, երբեք Աստծո անունը տալ, կանչել։ Ահա, սիրելի հետևորդներ ջան։ Թեխի եմ ասում, չվախենաք Աստծո անունը տալ ու կանչել, քանի որ աշխարհում շատ տարածված ա աղանդավորները, սիրելի հետևորդներ ջան։ Հետո երբեմն հասկացված չենք լինում էլի, երբ որ Աստծո անունը տալիս ենք վախենալով կամ ամաչելով, ասում ենք, «Ույ, բա որ մինն ասե աղանդավոր ասա», բայց սիրելի հետևորդներ ջան, ես ձեր համար վառ օրինակ, այնքան Աստված կանչեցի, ես ոտի կանգնեցի, ահա, անգամ այդ վիճակով վլոգ էլ պատրաստեցի, սիրելի հետևորդներ ջան, օրինակ ծառայեցի։ Ուրեմն սենց, դե սիրուն ծաղիկներ ունի, սիրում եմ, չէ՞, ասել մինեն բենձակեղ տվիր ունենք, ահա, հմի այդ պահն ա, էս կռանն էլ կա մի քիչ էդ էլ բերեմ, փառք Աստծու, ստացվում ա։ Ահա, տակից ա կապած, ժակետն էլ սենց, որ ջահել հարս էի, բրդի լավ շալ ունեի, հա, հետո չօգտագործելով, որ դե հա ինձ պետքը չի գալի, ուրիշի եմ տվել, ձեռի գործած, մլով գործած, մաքուր բրդից մեծ շալ ունեի, իմ կեսուրներ իմ մա գործել տվել, հա, տենց էլ որ դե հա ինձ պետքը չի գալի, ես իմ միջքին շալ կապողը չեմ, իմ ծանոթ մարդուն եմ տվել, հմի նա Հայաստան էլ չի, հաստատ գիտեմ, մի ինքը ինձ էլ ա մտիկ անում, հետո իրան ժպտում ա, ինձ օրհնելով, սիրելի հետևորդներ ջան։ Ահա, էս թելը ստի էս ավլի պոչի Արանքը գծեցի, բայց տուն չեմ գնում մնել, սպիչկա բերեմ։ Հլա սոր էլ հենց հետո գամ էս կուռը։ Ահա։ Վառոտի կռնուց որ գալիս ենք, սհենց, էս իմ շեմքն ա, սիրելի հետևորդներ ջան։ Շեմքս մաքուր պահեմ։ Այսենց։ Հլա գամ էս մի կուռը։ Հենց էս տերևը հվաքեմ, էս կռանդրեսի վրա։ Ահա դին տերև հվաքվեց։ Էն նրանք նունը բան չկա, կարևորը էս շատն էր։ Էս այն մի կուռն էլ ավլեմ, բերեմ, գլուլ անեմ, կտենաք էլի, որ իրոք արժեր, որ է ես իմ շեմքը սհե մաքուր պահեմ։ Այսենց։ Այսենց։ Սրանից ավել չեմ կարում կռանամ։ Հավերիս կուտն ու ջուրն էլ եմ տվել, ճուտիկներս ապահով են։ Մի խոսքով, ես իմ գործերը արժանապատիվ ձևով դասավորել եմ։ Ուրախ եմ, ես ինձանից գոհ եմ, որ ես այսքան ծարացի էլի հաղթահարեմ։ Թե չէ հիվանդանոց ընկնելուն ինչ կա, մի հատ շտապ օգնություն, զանգ ու արդեն հայտնվում եմ հիվանդանոցում։ Էդ կա ու կա։ Դու սհենց ասա, որ մեզ պհենք, լավն ըլինք, Աստծու ուժն էլ մեր վրա ալի։ Էս կուռը լավ արև, այն կուռը շվաքա, ընդի աշունքորով, արևը ինչքան էլ պտտվում ա, էսքան տեղից դենը չի գնում, էդ շրջանն ա էլի, դրա մա աչքիս են քոթուկնի, գոնե հլե մի հատը, երևի բերեմ էս կռանը դնեմ, ես էդա ռիսկ չեմ անի, էդ մինը, այ, ինձ կխնայեմ էս պահերին, հա, որ թազալամիշ չլի էլի, ահա, սիրուն ձեր հետ էլի զրից արի, լավ տրամադրություն բերի, սիրելի հետևորդներ ջան, գիտեմ, որ դուք էլ, ահա, շատ ուրախ կլինեք, որ ես լավ եմ, քանի որ ինձ հետ տխրում եք ու ինձ հետ ուրախանում եք։ Գնամ հմիկերի վեդրոն, բերեմ մին էսքանը հվաքեմ, քանի դեռ քամի չարելու շաղուտար ափարել։ Էս էլ կերի վեդրոն, սիրելի հետևորդներ ջան, ու էն ավիլը բերեմ։ Էսքան գործն էլ որ արի, էլի ես ինձ լավ եմ զգում, որ կարացի էսքան գործն անեմ ու արդեն հվաքեմ, քանի որ չեմ ուզում, որ շատ չարաշահեմ, որ կռանալ ու բանալում շատ կռանում չեմ, սենց ինչ որ մի բանով, փետով, բանով իմ ուզածը վիր եմ քաշում, ահա, այսենց հվաքեմ ու իմ շեմքը ազատեմ էսքան շատ, թեկուզ և շատ-շատ սիրուն տերևներից, տարբեր գույների, կանաչ, դեղին, կարմիր, շոկոլադի գույն, շատ սիրուն եմ, այսենց։ Միշտ ուժեղ լինենք, սիրելի հետևորդներ ջան։ Եթե հաջողվի, որ այսօր էլի շարունակեմ լավ վիճակում մնալ, սիրելի հետևորդներ ջան, հիմա որ ավարտում եմ վլոգս, մտքիս եմ դրել, էս արև տեղը նստեմ, հետո չուչխելի կակալը շարեմ։ Տենանք ոնց կստացվի, Աստված առաջ։ Ներսի գործերը վերջացրի, սիրելի հետևորդներ ջան։ Այս օրերին սաղ գործերս ետ ընկավ։ Գործը գործի հետևից կուտակվել ա, բայց թե ես էլ կամաց կանեմ ոչինչ։ Ահա։ Ուրեմն, ասեմ, որ ձեզանից հետո կամաց-կամաց սաղ տերևնին ավլել եմ, սաղ դուռս ավլել եմ, սիրելի հետևորդներ ջան, նստելով, կենալով, հենվելով, տենց մաքրել եմ իմ դուռը։ Դրանով էլ եմ ես ինձ շատ հանգիստ զգում, էդ էլ ա նպաստում, որ ես ինձ լավ զգամ, շուտ առողջանամ։ Քանի որ պետք ա դեղ խմեմ, արդեն եկել եմ տուն, սարցեղցիկից սառեցրած լավաշ եմ հանել, ահա, այսքան չոր ա, մինչև սա հետ կգա իր չորությունը, մի պատառ պետք ա հաց ուտեմ, որ կարենամ դեղը խմեմ։ Այդ խմելու դեղերը սկսեցին օգնել Աստծո աջակցությունով, իմ Աստծուն խնդրելով, սիրելի հետևորդներ ջան, ու կարիք չելավ, որ բժշկի դռներն ընկնեմ։ Մի քիչ կոպիտ ա հնչում, բայց թե էդ ա էլի, դե գիտեք, ոչ մեկիս հաճելի չէ էլի նման բաները։ Չմոռանամ ասել, որ նաև Տաթևս էր ուզում ժամ շուտ գալ իմ կողքին լինել, բայց ես թույլ չտվեցի, սիրելի հետևորդներ ջան, քանի որ ինքը կարևոր աշխատանքի մեջ ա, ես էլ դե ուժեղ եմ, տեսնում եք։ Հա, ընդհանրապես մամաները թենց են էլի, չենք ուզում, որ մեր երեխեքին նեղություն տանք, չենք ուզում, որ ոչ մեկին գործից կտրել։ Ահա, փառք Աստծո, լավանում եմ։ Ասենց, հիմա ուզում եմ այս ընթացքում վերջապես իմ չուչխելի կակալով զբաղվել։ Ինչու եմ այստեղ լցնում, քանի որ պետք ա լցնեմ, որ տենամ ինչ վիճակի ա ու լավն ա, սիրելի հետևորդներ ջան, մոտեցնեմ, այս առաջի առածն ա, որ բերել էի, ահա, խոշոր, թմբլիկ, նաև մի քիչ կարմրություն ունի, որը նշանակում ա, որ յուղային մասը, երկաթային մասը լավն ա, մեր տեղական կակալն ա, սիրելի հետևորդներ ջան, հիմա այս մի տոպրակը, սրանից շատ քիչ ենք օգտվել, ընդամենը մի աման չամիչի հետ խառնել եմ, սուրճի հետ դրել, ահա, ու կարելի ասել, էն էլ չենք կերել, մի հատ, երկու հատ, ահա, ուզում եմ կողքի բերել սենց, որ տենամ, որից ինչքան ա ալնում, մի կիլոյից ինչքան ա ալնում։ Այ, այստեղ այնքան ամուր ա կապված, դրա համար ստիպված տոպրակը այսենց կբացեմ, ոչինչ։ Այս տոպրակները շատ են։ Սենց, հավեսով։ Էս էլ ա նույն որակին, քանի որ նույն ամանից ա լցված, նույն խանութից։ Ահա, սիրելիներս, այսքանը պետք ա չուչխել սարքեմ։ Շատ վաղուց ա չեմ սարքել ու այդ մասին հաջորդ վլոգում կզրուցեմ, որ ավելի հետաքրքիր լինի։ Կարևորն էն ա, սկիզբը բացեցի, հիմա մի պատառ հաց կվայելեմ, դեղս կխմեմ ու կհանգստանամ, որ չչարաշահեմ իմ մեջքի ցավը, հանկարծ նորից չսկսվի էլի, կարենամ իմ այդքան շատ գործերը, որ կուտակվել ա, անեմ։ Տաթևիս ուշք ու միտքը, Սաթենիս ուշք ու միտքը, իմ ընտանիքի ուշք ու միտքը ինձ անում ա, սիրելի հետևորդներ ջան, ինչպես որ դուք ձեր ուշքը ինձ եք ուղղել, բոլորիդ անչափ շնորհակալ եմ, որ իմ կողքին եղաք այս օրերին։ Հուսով եմ վաղը ավելի լավ կլինեմ ու միտք ունեմ, որ եթե եղանակը լավ լինի, մեղուներին նայեմ։ Այսքանով ավարտեմ վլոգը, սիրելիներս, լավ եղեք, առողջ եղեք։